Ձեզ էլ, բայց կպատասխանեք մեր հարցերին։ Եթե չունենայիք Փաշինյանի եւ իր թիմի աջակցությունը, այդպես էլ լռելու էիք։ Ո՞րն ասա դրեն, երբ եք Հովհաննավանքը ազատելու։ Հիմա կարողանում եք ձեր հոգևոր եղբայրների աչքերին նայել, կամ դատական նիստի ընթացքում չկարողացաք այդպես էլ թեմի առաջնորդին նայել, խղճի խայթ եք զգում։ Պարոն Թախմազյան, ձեզ պարոն Ասատրյանն է համոզել մտնել այս պրոցեսի մեջ, թե դուք ձեր կամքով։ Պարոն Ասատրյան, ձեր դեմ դատական հայց ներկայացրել։ Պարոն Ասատրյան, ձեր անվտանգության աշխատակիցները ինչի՞ց են ձեզ պաշտպանում այս պահին, լրագրողներից։ Մեզ եք պաշտպանում։ Այո։ Շո ջան, հարցազրույց չենք ուզում տալ։ Ի՞նչն է պատճառը, եթե դուք արդար եք, ազնիվ եք, պատճառը ո՞րն է։ Հանրությանը բացատրեք։ Դուք դատարանում խոսում էիք ձեր հոգևոր ծառայությունն իրականացնելու մասին, բայց դուք ինքներդ խոչընդոտում եք ձեր մյուս հոգևոր եղբայրների աշխատանքը, թույլ չտալով մտնել եկեղեցի, մոտենալ Չէ, բայց դա նորմալ է, երբ դուք բողոքում եք ձեր իրավունքներից, բայց դուք ինքներդ եք։ Հարգելի հետևողներ, այստեղ, ինչպես տեսաք, ոստիկանության ուղեկցողներ եւս միացան անվտանգության աշխատակիցներին, եւ նրանք փաստորեն ոստիկանների ուղեկցությամբ են շարունակում իրենց ճանապարհը։ Ոստիկանները մինչև մեքենա ուղեկցեցին նախկին հոգևորականին։ Դուք միշտ եք ուղեկցում քաղաքացիների մեքենա, հա։ Հետևից էլ օգնում։